Հայաստանի Հանրապետության քրեական իրավունք հատուկ մաս 3 հատորներում վերտառությամբ եռահատոր ձեռնարկը ապրիլի 15-ին դրվեց իրավաբանական հանրության սեղանին։ Շնորհանդեսը տեղի ունեցավ Ներքին գործերի նախարարության կրթահամալիրում։ Եռահատորյակի համահեղինակներն են Ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ոստիկանական ուսումնական ստորաբաժանման ղեկավար, իրավաբանական գիտությունների թեկնածու, դոցենտ, ոստիկանության գնդապետ Գագիկ Գրիգորյանը և իրավաբանական գիտությունների թեկնածու, դոցենտ Դավիթ Թումասյանը։ Ձեռնարկում հեղինակները ներկայացրել են քրեական օրենսգրքի հատուկ մասերում ամրագրված հանցակազմերը, մեկնաբանելով ոչ միայն դրանց տարրերը, այլ նաև օրինակներով վերլուծել սուբյեկտիվ կողմի դրսևորման ձևերը, հանցագործության փուլերը և այլն։ Շնորհանդեսին ներկա էին Արդարադատության նախարարության, Վճռաբեկ դատարանի, Քննչական կոմիտեի, Հակակոռուպցիոն կոմիտեի, ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչներ, դասախոսներ և ուսանողներ։ Կրթահամալիրի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար, իրավաբանական գիտությունների թեկնածու, դոցենտ Մանուկ Մուրադյանը ձեռնարկի տպագրության առիթով շնորհավորելով ներկաներին, կարևորել է աշխատության գիտագործնական նշանակությունը։ Հայաստանի Հանրապետության քրեական իրավունք հատուկ մաս 3 հատորներում ձեռնարկը մշակվել և հրատարակվել է կրթահամալիրի պրոֆեսորադասախոսական կազմի ջանքերով։